Բարի երեկո, եթերում է մարդկային գործերը։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության յուրաքանչյուր քաղաքացի կրթություն ստանալու իրավունք ունի եւ այսպիսով։ Հայաստանի Հանրապետության 55 քաղաքացի կրթություն ստանալու իրեն սահմանադրական իրավունքը ստացել են, սակայն այն փաստաթուղթը, որը կհաստատի նրանց տարիների աշխատանքը, այդպես էլ չեն ստացել։ Դիպլոմը, որը շատերի համար լավ աշխատանք ստանալու կամ բարեկեցիկ կյանք մուտք գործելու մի կարևոր նախապայման է, ոմանց համար, թեկուզ նաև օժիտի համար ինչ-որ մի հավելում, այդպես էլ մնացել է անկատար երազանք։ 2005 թվականից Հայաստանում գործող Մոսկվայի բիզնեսի և իրավունքի ինստիտուտի Հայաստանյան մասնաճյուղի գործունեության լիցենզիան կասեցվել է։ Ինստիտուտի մոտ 55 ուսանող 5 տարի սովորելուց հետո 2013 թվականին հանձնելով ավարտական բոլոր քննությունները, ինչպես որ հարկն են, այնուամենայնիվ չեն ստացել դիպլոմը։ Հարցերը շատ են, ինչուները առկախ, եւ մենք այսօր փորձելու ենք նախ հասկանալ, ինչպես է գործունեություն ծավալում մի ուսումնական հաստատություն, որը վերջում չի կարող երաշխավորել նաեւ դիպլոմով փաստացի իր ուսանողների ստացած կրթությունը։ Այս ամենի մասին այսօր մարդկային գործոնի եթերում ասում եմ բարի երեկո սիրով ձեզ, հարգելի հեռուստադիտողներ եւ իմ հարգարժան հյուրերին ու ներկայացնում նրանց։ Մոսկվայի բիզնեսի և իրավունքի ինստիտուտի Հայաստանյան մասնաճյուղի շրջանավարտ Տիգրան Բաղդասարյանի հայրն է Սեթրակ Բաղդասարյանը, բարի երեկո։ Մոսկվայի բիզնեսի և իրավունքի ինստիտուտի Հայաստանյան մասնաճյուղի շրջանավարտն է Աղավնի Նահապետյանը, ողջույն։ Այս կողմում Տիկին Տատյանա Զարիկյանցը հանդիսանում է Մոսկվայի բիզնեսի և իրավունքի ինստիտուտի Հայաստանյան մասնաճյուղի շրջանավարտ Արթուր Ալավերդյանի մորաքույրը, շնորհակալ են գալու համար։ Բորիս Մակիչյանը մեր հարգարժան հյուրերից է, Հյուսիսային համալսարանի ռեկտոր, պետության կողմից հավատարմագրված հայկական համալսարանների ռեկտորների խորհրդի նախագահ։ Հաճելի է կրկին, որ այստեղ եք, պարոն Մակիչյան։ Տիկին Կարինե Թումանյանը հանրային խորհրդի կրթության և գիտության ենթահանձնաժողովի նախագահ, Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ճարտարագիտական գրաֆիկայի ամբիոնի վարիչ, բարի գալուստ կրկին, և Հայաստանի Հանրապետության կրթության ու գիտության նախարարության աշխատակազմի լիցենզավորման գործակալության պետ պարոն Մովսես Մովսիսյան, բարի գալուստ բոլորին։ Ինձ համար անգամ բացման այն տեքստում, համատեքստում, հա, որ հուշում է կամ մատնանշում է այն, որ երեխաները, ուսանողները կարող են ստանալ կրթություն, սակայն չստանալ դրա փաստացի ապացույցը, դիպլոմը, արդեն անհասկանալի էր։ Ես կխնդրեմ հենց սկսենք ձեր պատմությունից, պարոն Բաղդասարյան, հա, սկսենք ձեր որդու պատմությունը, ինչպես է ընդունվել, ինչպես է ընտրել այն բուհը, որտեղ որ սովորել է։ Իմ տղան ավարտելով միջնակարգ դպրոցը, իմիջիալով սովորել է Մայակովսկի դպրոցում ռուսական, հետագայում հաշվի առնելով այն հանգամանքը, գուցե նա շատ հեռատես էր կամ ես հեռատես, որ մենք վերջիվերջո պետք է համագործակցենք Տամոժնի Սայուզին, մենք երեխան որոշեց ընդունվի ռուսական ինստիտուտ, կոնկրետ Մոսկվայի բիզնեսի և իրավունքի ինստիտուտը։ Մեկ հարց, պարոն Բաղդասարյան, յուրաքանչյուր դպրոցահասակ երեխա, թե կուզավակ դպրոցում սովորող երեխա, ինչ որ կերպ մոնիտորինգ է անցկացնում, հասկանալու համար, թե որ բուհն է նախընտրում, լինի մասնավոր, թե պետական։ Կարող եք ասել, արդյոք նման ուսումնասիրություն դուք ձեր ընտանիքում արել եք։ Որովհետև մենք ներեցեք ունենք ռուսալեզու շատ տարբեր համալսարաններ, ինչու՞ հենց դա։ Շատ քիչ, հա, ունենք, ճիշտ է։ Ունենք, այո, ընտրություն կա։ Խնդիրը նրանում էր, որ այդ ինստիտուտը ավարտել էր մեր ծանոթներից մեկը եւ գերազանց դիպլոմ էր ստացել եւ նրանց հորդորով, նրանց խորհուրդով, որ այդ ինստիտուտում բավականին բարձր մակարդակի ուսում են տրամադրում, մենք որոշեցինք այդտեղ ընդունվել։ Անկեղծ ասեմ, երեխան այդքան խորը ուսումնասիրություն, այսպես այսօր մոդայիկ բար մոնիտորինգ չի արել, բայց նա հակում ուներ մենեջմենտի հետ կապված, այսինքն բիզնեսի, քանի որ կար բիզնեսի և իրավունքի ֆակուլտետ էր, ապա ինքը հակում ուներ այդ ուղղությամբ և այդպես ընդունվեց։ Որ թվականին ընդունվեց։ Ընդունվեց 2008 թվականին։ Ավարտեց 2013 թվականին իմ տղան, ինչպես եւ այդ տարվա մյուս շրջանավարտները, հանձնելով պաշտպանելով դիպլոմային աշխատանքը, հունիսին, ես ուզում եմ սա շեշտել, հունիսի 13-ին հանձնեց պետական քննություն։ Սակայն հետագայում 2014 թվականին
da մենք իմանում ենք, երբ որ մենք դիմեցինք դատախազություն, այսինքն երեխան դիպլոմը եւ պետական քննությունը պաշտպանելուց հետո այդպես է չստացավ դիպլոմային դիպլոմը չստացավ, քանի որ այսօր վաղը հետաձգում էր այն ժամանակվա ինստիտուտի ռեկտոր պարոն Առաքելյանը։ Երբ որ մենք արդեն տեսանք, որ բանը բանից անցնում է, մենք դիմեցինք համապատասխան հաստատություններ, կոնկրետ բողոք գրեցինք դատախազություն։ Պարոն Բաղդասարյան, ներեցեք, այդ ավարտական կուրսում քանի հոգի էր սովորում։ Մոտորապես 52 թե 55 ամբողջ բուհում այդ կուրսում սովորում էր 55 ուսանող։ Այո, այդ տարի ավարտական, որ պետք է ստանային դիպլոմաներ եւ այսպես ասած հերականներ եւ ստացոնարներ կազմում էին ներկա։ Դրանից մեկը իմիջալից այսօր ներկա է, նա ավելի մանրամասն է։ Աղավնի հետ դեռևս կսկսենք։ Աղավնի կասի, բայց ես ինչ եմ ուզում ձեզ ասել, որ երբ որ մենք դիմեցինք համապատասխան հաստատություն, կոնկրետ դատախազություն այս խնդրի շրջանակներում, մեզ դատախազությունը հայտնեց, որ ձեր բողոքը ուղարկվել է կրթության նախարարություն եւ այնտեղից դուք կստանաք պատասխան։ Մենք ստացանք կրթության նախարարությունից պատասխան, որի մեջ գրված է աշխատակազմի ղեկավարները ուղարկեն նամակը, որտեղ գրված է, որ ինստիտուտը 2014 թվականին փակվել է Մոսկվայի վերադասի հրամանի հիման վրա։ Բայց պետական քննությունները հանձնելիս այդ գործը 2014 թվականին հայաստանյան ֆիլիալը փակվել է, իսկ երեխաները քննությունը հանձնել են պետական եւ պաշտպանել են դիպլոմները 2013 թվականին։ Այսինքն կապը որն է, որ մի տարի հետո ինստիտուտը փակել է, բայց մեկը երեխաները չեն կարողանում ստանան դիպլոմային։ Մեկ վարկյան, հիմա մեկ հարց։ Վճարովի էր արդյոք։ Այո, իհարկե։ Լավ, ինչքան էր տարեկան։ Տարեկան վարձը առաջի 2 տարին կազմում էր մոտ 200,000, հետո դարձրեցին 250,000։ Աղավնի, ինչպես հասկացա, դուք Տիգրան Բաղդասարյանի համակուրսեցին եք։ Նույնպես ընդունվել եմ 2008 թվականին, ավարտել եմ 2013 թվականին, հանձնելով պետական քննությունը եւ դիպլոմային պաշտպանությունը։ Դուք դիպլոմը ստացել եք։ Չէ, ես դիպլոմը չեմ ստացել։ Պետք է մեզ դիպլոմը տան սեպտեմբերին, ինչպես իրենք են խոստացել, սակայն մի քանի ամիս հետո ինստիտուտը լուծարվեց եւ մի տարի հետո ավել ճիշտ։ Լավ, ձեր գնահատականները որևէ տեղ ամրագրված են։ Փաստացի գրված են, որ դուք պետական քննությունները հանձնել եք եւ ստացել եք։ Ես ինձ մոտ է իմ դիպլոմային աշխատանքը, որ ես հանձնել եմ։ Ճիշտ է։ Աշխատանքը պարզ է։ Իսկ գնահատական դրա հետ կապված դասախոսական հանձնակազմի կամ, չգիտեմ, որևէ հանձնաժողովի կողմից կա։ Գնահատական կա, այդ ինստիտուտում այդ ամբողջ փաստաթուղթը իմը չի։ Լավ, շնորհակալություն, պարոն Մովսեսյան։ Ես ուզում եմ հասկանալ, ինչպես կարող է մարդը ավարտել տալով քննությունները, փաստացի ավարտել են եւ չստանալ այն թղթաբանական փաստը, որը որ պետք է։ 2005 թվականին Ռուսաստանի կրթության նախարարության հրամանով լիցենզավորման գործակալության մասնագետները եւ Հայաստանի Հանրապետության կրթության նախարարի հրամանով այստեղի լիցենզավորման գործակալության մասնագետների համատեղ փորձակնության արդյունքում կազմվեց եզրակացություն, եզրակացության արդյունքով տրվեց լիցենզիաներ։ Դա միջպետական պայմանագրերով արձանագրված է, որ լիցենզավորումը եւ հավատարմագրումը, օտարերկրաբուհերի մասնախոսքը իրականացվում է գործող բուհը, որտեղ որ ստեղծվել հիմնադիր պետության օրեսդրությամբ, հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության օրեսդրությունը։ Լավ, մեկ հարց, պարոն Մովսեսյան, ներեցեք։ Արդյոք լիցենզավորումը տրամադրվում է որոշակի լիմիտավորված ժամանակահատվածով։ Ասեմ, Ռուսաստանի դաշտության համար մինչև 11 թվականը ներառյալ ժամկետավորված էր 5 տարի ժամկետով, 5 կամ 4 տարի ժամ։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում 2000 թվականից օրենքով նախատեսված է անժամկետ լիցենզիաները տրամադրվում։ Լավ, հիմա այս դեպքում արդյոք արդեն չի գալիս իրարամերժ մի ոչ, հիմնավորը ինչ։ Կներեցեք, եթե 5 տարով է ժամկետը գլխամասային բուհի կողմից եւ այստեղ նրա մասնաճյուղին մենք տալիս ենք անժամկետ գործունեություն։ Ասի։ Ստացվում է, որ հենց հիմա կոնկրետ մենք արդեն ունենք ժամկետ 5 տարով, իսկ այստեղ չունենք այդ ժամկետը։ Ուրեմն ուսումնասիրության ժամանակ այդ հարցը միասին համատեղ քննարկվել է, միջպետական պայմանագրերում նշված է, եթե կան տարաձայնություններ, նույնպես քննարկվում է։ Եվ իրենք ունեն իրենց օրեսդրությամբ նախատեսված կետ, որ
licenția avartiz mec tari araci, poate vori haite nircațni, licenția vorman nur, vera licenția vorman hamar. Isc haite nircațni, mă galhamasa in bu. Moscvai businessi ira unchi voci pe tacan institute, Moscvai cohomit, trvați, stersvați, masnaciure Yerevanom, vor masnaciure ira banagan anzci, masnaciure amar licenția, trvume galhamasainin, haite nircațni, mă galhamasain. Isc în Moscvai business-ի իրավունքի ոչպետական ինստիտուտը։ Պարոն Մովսյան, կարճատև դադարից հետո ավելի հստակ պատկերացում կկազմենք, թե ինչ է կատարվում։ Պարոն Մովսյան, ուսանողը, որը ընդունվում է տվյալ ինստիտուտ, ուսումնական հաստատություն, իրավասու չես ստուգելու, թե ում կողմից ինչ լիցենզիա է տրված կամ ոչ։ Սա թերևս կրթության և գիտության նախարարության կամ տեսության գործառույթն է, չգիտեմ։ Ուսանողը նախապես բու ընդունվելուց ծանոթանում է տվյալ հաստատության կանոնադրությանը։ Քանի ուսանող գիտեք, որ ծանոթացել է տվյալ հաստատության կանոնադրությանը։ Օրենքի պահանջ է դա, կանոնադրությունը, և նաև ուսանող հետ պայմանագիր է կապվում, տվյալ ուսումնական հաստատության տնօրեն ծանոթացնում է բոլոր այդ պայմանագրերին, միասին վարձի չափի մասին, նույնիսկ շեշտվում է, գրվում է, ուսման տևողությունը, ամեն ինչը պայմանագրում արտահայտված է։ Այնպես որ եթե ուսանողը չի ճանաչել կամ չի իմացել, դա այլ խնդիր է։ Մեկ վարկյան շնորհակալություն աղավնի։ 2013 թվականին կամ 12 թվականին նոր ընդունվողներ կային։ Այո, նույնիսկ 13 թվականին ընդունվել են։ Շնորհակալություն, պարոն Մովսյան, եթե 2014-ին պետք է լիցենզիայից զրկեին, մի բառով ասենք, լուծարեին այդ տվյալ կազմակերպությունը ուսումնական, ինչպես է որ 2013-ին թույլ է տրվել ընդունելության քննություն։ Ասեմ, մասնաճյուղը ինքը գործում է գլխամասային բուհի կանոնադրության համաձայն։ Եթե կանոնադրության համաձայն, ապա գլխամասային բուհի օրենսդրությունը ամբողջովին տարածվում է մասնաճյուղի վրա։ Մասնաճյուղի տնօրենը իրավունք չունի առանց գլխամասային բուհի ռեկտորի հրամանի, առանց նրա կողմից ստեղծված հանձնաժողովի քննությունները իրականացնել։ Պարոն Մովսեսյան, 2014 թվականի սկզբին ենթադրեն գլխամասայինը կարող էր թույլատրել ընդունելության քննությունները, և 2014 թվականի ընդունելության քննություններից ուղիղ 2 ամիս անց, երբ որ վճարված էին բոլոր վարձերը, իմիջայելուց փակել այդ ինստիտուտը, դե հիմա ինձ բացատրեք գլխամասի ու մասնաճյուղի հարաբերությունը։ Դե արդեն իրավական խնդիր է, մենք մասնաճյուղի պրոռեկտորի հետ հանդիպում ենք ունեցել նախարարությունում, մասնաճյուղի տնօրենը իրավունք չուներ առանց գլխամասայինի ռեկտորի։ Ինձ հիմա ասում եք մեր եթերում, երբ բանը բանից անցել է, վաղուց մենք 2015 թվականում ենք, այդ խախտումը ովքեր են վերահսկում, պարոն Մովսիսյան, խոսում ենք կրթական համակարգում գործող կրթական ահռելի հաստատության մասին։ Այդ կապակցությամբ, խնդրեմ, բացատրեմ, բացատրեմ։ Այսինքն սա խանութիկ չի, կրպակիկ չի, ինչ որ մեկի տանը գործող դասախոս 14 թվականին Ռուսաստանի, 12 թվականին Ռուսաստանի Դաշնության հետ միասին կրթության երկրաշների, մեր կրթության նախարարությունը նույնպես ուսումնասիրություն իրականացրեց, համատեղ պետք է ուսումնասիրությունը անցկացվի։ Առանց Ռուսաստանի Դաշնության համապատասխան նախարարության, մեր նախարարությունը իրավասու չի Ռուսաստանի կամ օտարերկրյա բուհի մասնաճյուղերի ուսումնասիրությունը իրականացնել։ Ի կարող այնտեղ մարդկանց են սպանում, մենք իրանք չունենք ուսումնասիրություն կատարելու։ Բողոքը մեզ, եթե ասեմ, եթե բողոք կա նախարարություն, նախարարությունը այդ բողոք հիմնան վրա կարող է մասնակցել, բայց իր նախաձեռնությամբ օտարերկրյա բուհի մասնաճյուղերի ուսումնասիրությունը իրականացնելու իրավունքը չունի։ Պետք է դա իրականացվի համատեղ։ Սա փաստ է։ Դա փաստ է օրենքով։ Քաղաքացի ինչ մեղք ունի այդ դեպքում։ Հիմա ասեմ։ Մեկն է մեղքը, որ ընտրել է օտար բուք։ Ոչ, ոչ, բացատրեմ։ Ուսանողները, եթե քննությունը իրականացվել է օրենսդրության գլխամասային բուհի և տվյալ պետության օրենսդրության պահանջների խախտումով, այդ հարցը արդեն լուծվում է գլխամասային բուհի և մասնաճյուղի տնօրենների հարաբերությամբ։ Հիմա այն մասը, որը մեր մասով է տրված լիցենզիան, առանց այն էլ դրա մասով բողոքները ուսանողների կողմից, որ ստացվեց նախարարություն, նախարար իրամանով հանձնաժողով ստեղծվեց և ուսումնասիրություն իրականացեց 14 թվականի ապրիլի 1-ին։ Երբ արդեն փակված ու ծարված էր այդ հաստատությունը։ Մինչ այդ արդեն 14 թվականի մարտին, այո, Ռուսաստանի գլխամասային բուի կողմից փակվելա, որ դրա մենք էլ ուսումնասիրության ընթացքում ենք հայտնաբերել այդ փաստը, բայց լիցենզիայի պայման պահանջները չփավարելու հետևանքով նաև կրթության նախարարությունը իր տված լիցենզիայի գործունեությունը դադարեցրել է։ Քննությունները, երբ որ անցկացվում են, անունը դնենք օրինական թե անօրինական, ինչ որ մի քննական հանձնաժողով պետք է ներկա լինի քննություններին։ Ասեմ։ Այո, թե ոչ։ Գլխամասային բուհի ռեկտորի հրամանով ստեղծում է հանձնաժողով, ինքն է որոշում հանձնաժողովի անդամներին։ Գլխամասային բուհին դնում ենք մի կողմ։
Ռուսաստանում է։ Ես խոսեմ Հայաստանի Հանրապետությունում գործող օրենքի մասին։ Կապ չունի ինչպիսի բուհ է, որ բուհն է։ Ով է ներկա լինում քննական հանձնաժողովում։ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարությունից, գուցե տեսչությունից, գուցե այլ բուհերից։ Չէ՞ որ չի կարող բուհը ինքը իրենով միայն այդ քննությունը։ Պետական ավարտական օտարերկրյա բուհերի մասնաճյուղերի պետական ավարտական քննություններին կրթության գիտության նախարարությունից ներկայացուց չի լինում։ Ահա։ Այսինքն յուրաքանչյուր օտարերկրյա բուհի այստեղ գործող մասնաճյուղ կարող է ընդունել քննություն, հետո ասի վայ կեղծեր, որովհետև գլխամասի ռեկտորի հետ համաձայնեցված չէր, եւ այդ գնահատականները համար ենք չեղել, մարդիկ էլ 4 տարի անիմաստ սովորել են, դիպլոմ չունեն։ Մի րոպե։ Կարող է 7 տարի լինել։ Այո, փող են ոչ արել։ Քրթության գիտության նախարարությունը միշտ կանգնած է ուսանողների կողքը։ Միշտ բացատրեմ։ Չեն հասկացում։ Հիմա բացեմ, ուսանողների շահերն ու իրավունքներն է պաշտպանել ու պաշտպանում է։ Ստեղ արդեն խախտում իրականացվել է Ռուսաստանի Դաշնության եւ իր մասնաճյուղի տնօրենների հարաբերությունից ծագած խնդիրների հաշվին։ Կարո՞ղ եք ասել, գուցե հանցագործություն է եղել։ Ես հանցագործությունը թող դիմեն համապատասխան օրգանները, օրգանները կորոշեն։ Բայց որ խախտումը ո՞վ է իրականացվել, դա միանշանակ է։ 12 թվականին նրանք դիպլոմ են տվել, երեխաներ ավարտել են շրջանավարտները եւ նույն ձեւի սովորել են 13 տներեք։ Նույն ուսանողները նախարարություն են եկել նաեւ քննարկում ա եղել նախարարի մոտ։ Ուսանողներին ով ա եղել ներերեգություն նախարարը ոչ մեկին չի ընդունել։ Ես ներկայեմ եղել ընդունելությանը։ Եղել են 3 տղաներ, որոնք ցուցակով ներկայացել են, թե քանի ուսանող ունեն, լսեք միջի վերջին։ Քննարկման ժամանակ տվյալ ուսանողները հարց բարձրացին, որ մենք քննություն ենք պետական հանձնել եւ մեզ դիպլոմ բաց չեն թողում։ Այո։ Պարզվեց, որ նման քննությունը, որը անցկացվել է, անօրինական է, պարտավորին օրեսդրությամբ իրականացնել եւ մասնաճյուղի տնօրենը հոստացել է ուսանողներին, որ վաղը կլինի, միսօր կլինի, միսօրը կլինի, կտամ դիպլոմ, ներկայացնեմ, այսինքն ձգձգելա, չի ներկայացրել, կամ ներկայացրելա, Ռուսաստանի Դաշնությունը չի ընդունել։ Հետևաբար, գլխամասայինը, հիմա ինչ անենք։ Համբերեք դրա լուծումներ կա։ Գլխամասայինի ռեկտորը ինքը արգել էլա Թաթարիստան նման գործնեությունը եւ հրաման կացեց մոտ, եթե չկա նախարարություն պես կարող են տրամադրել 2014 թվականին հրամանում մի կետ ավելացած, որ ուսանողների իրավունքները պահպանվում են, քանի որ իրենց ուսանողներն են համարվում, կրթության ցանկացած ձևով դալնի արկա, հերակա, դիստանցիոն պարտավորեն կրթյունը իրականացնել Մոսկվայում, ծախսերի մի մասը վերցնելով իրենց վրա, համարելով, որ իրենց ուսանողներն են, իրենք պարտավորեն ուսումը կազմակերպել եւ տալ ավարտական մասսիսյան, եթե կներեք միտքս ավարտեմ կարևոր մասը։ Եվ Ռուսաստանի Դաշնության կողմից առաջարկել են, բայց դուք ճիշտ չասեցիք, որ մի մասը ավարտեմ, կասեք ճիշտը սխալը։ Մեկ վարկյան դուք ասում, լսեք։ Իհարկե մի օգուտ։ Կրթության գիտության Ռուսաստանի կրթության գիտության նախարարության կողմից ստեղծված հանձնաժողովի ուսումնասիրության ժամանակ առաջարկել են նոր հանձնաժողով կազմել, պրոռեկտորը եկել է նախարարություն զրուցել ենք։ Իրենք նոր հանձնաժողով կազմեն, բոլորին ընդունեն, քննություններ անցկացնեն, դիպլոմներ բաց թողեն։ Ուսանողները չեն համաձայնել։ Մենք հանձնել ենք պետական քննություններ, երկրորդ անգամ չենք էլ ուզում հանձնենք։ Իրենք էլ հիմնավորել են ուսանողներին, հավաքել են, ձեզ մոտ եղել է քննարկում, այո, պրոռեկտորի հետ միասին, որ առաջարկել են քայլը դայա լուծման։ Կեղծ փաստաթուղթ չեն կարող մենք տերամադրենք Ռուսաստանի կրթության նախարարություն, որպեսզի դիպլոմ, պետական նմուշի դիպլոմ փաստաթուղթ։ Մենք համաձայնվել ենք վերահանձնել բոլորը։ Դուք դրմե ձեզ քույտվեք միտքս ավարտեմ, շարունակեք։ Շատ եկար եք ասում։ Ուսանողները, այո, հիմնավոր բացատրեմ, որ պարզ լինի։ Ուսանողները հրաժարվել են։ Ոչ, մենք չենք հրաժարվել։ Չի համապատասխանում։ Խնդրում եմ, թույլ կտաք լսենք մինչև վերջ, հետո կասեք, որն է իրականը։ Ուսանողները եւ երջերես նույնպես ուսանողները մեզ մոտ եկան փողոքի կարգով, որ խնդրում ենք միջամտեք մեզ պետական նմուշի դիպլոմ փաստաթուղթ։ Նախարարի հանձնարարությամբ ուսումնասիրվեց բոլոր իրենց գործերը, հրավիրեցինք մասնաճյուղի տնօրին, որը չներկայացավ։ Պարզեցվեց, որ իրենց պահանջը մեկն է՝ տալ Ռուսաստանի Դաշնության պետական դիպլոմ։ Նախարարությունը իրավասություն չունի օտար երկրյա բուհի պետական նմուշի դիպլոմ տալու։ Հասկանում եմ, դրա մասին։ Նախարարը հանձնարարեց տվյալ ուսանողների ցուցակը ներկայացնել նախարարություն։ Մենք ներկայացրեցինք բոլոր այն ոչ պետական հավատարմագրած բուհերի ցանկը, որ իրենք ընտրեն, որ բուհն են ուզում, որ այդ մասնագիտությամբ կարող են ուսումը շարունակել։ Այն ուսանողները, որոնք չէին ավարտել, այդ ուսանողները տարածվեցին բոլոր բուհերում, կա ցուցակները որը որտեղա, վերականգնվեցին համապատասխան կուրսերում եւ ուսումը շարունակեցին ներկա պահին։ Ինչ շարունակեցի ավարտել ես։
Ներկա պահին ստացել են Հայաստանի Հանրապետության պետական նմուշի դիպլոմ։ Իսկ այն ուսանողները, որոնք 12-13-14 թվականներին են ավարտել, տվյալ ուսանողների դեպքում նույնպես նախարարը առաջարկեց, հետևյալ քայլը ուշադիր, առաջարկեց, կարող ենք ձեզ միջամտել նույնպիսի Հայաստանի բուհերում։ Դուք ինչ պատմում եք իմ երեխու պատմությունը ո՞նց է եղել։ Դուք եկել եք այդտեղ հարցիկ բարձրացնել։ Չէ, բայց դուք ինչի դա մի պատմեք։ Հանրապետությունը պետք է իմանա այս պատմությունը։ Չհասկացա։ Կրկնում եմ հարցակու, դուք հիմի ասում եք, ես խնդրում եմ ուշադրություն դարձրեք, այս որոշումն է, ստեղ երևում է, որ Մոսկվայի առաջարկել են ծախսվեստեն իրանց վրա կեսը, չի եղել այդպիսի բան, երկրորդը. Ծախսը հրամանով չի եղել, ծախսը պրոյեկտերի անձնարարության։ Ես ձեզ ուշադիր լսեցի, թույլ տվեք, ուչել ես խոսամ։ Էֆիրը մենակ ձերը չի, էլի։ Դուք պատմեցիք, ինչպես է եղել հանդիպումը նախարարի հետ, պրոռեկտորը, որը եկել էր Մոսկվայից։ Պրոռեկտորը, երբ որ եկել է, նրա հետ ունեցել է անձամբ հանդիպում ծնող Զարիկյան Ստացյանան, որտեղ ներկա է եղել եւ Աղավնին, եւ հիմա իրանք ձեզ կպատմեն, ինչ է ասել։ Տիկին Տատյանը, լսում ենք ձեզ։ Ուրեմն, երբ որ մենք հասկացանք, որ արդեն ինչ որ մտել ենք տուպիկի մեջ եւ ես պրոռեկտորն ասացի, ես հասկացա, որ դուք ստեղ ռեկտորի հետ ունեք իրար տալիք առնելիք, այդ պարզ է, այդ բոլորիս էլ պարզ է, բայց ինչի եք զենք դարձրել մեր երեխաներին, երեխան ինչ մեղք ունի, որ դուք իրար հետ բան չի։ Տիկին Տատյան, տալիք առնելիքը ինչ է նշանակում, տալիք առնելիք հաստատություն։ Դե ես ասեմ ձեզ, ես ասեմ ձեզ, պարզ Արմեն Ալեքսեևիչ, պրոռեկտոր Մոսկովսկայ ինստիտուտա։ Պրոռեկտորը ինքը ինձ ասեց, որ ձեր ռեկտորը ինձ ունի պարտք տալու։ Գումար, գումարային։ Գումարային տալի կարնելիք ունեմ, պարզ ասում եմ, ես թաքցնելու բան չունեմ։ Աստի, բայց մեր երեխաները ինչի զենք դարան։ Սա զենք չի, ուղակի 10 առարկա պակաս են անցել ձեր երեխաները, որպես լարժեք դիպլոմ ստանան։ Լավ։ Ասեցի, իսկ դուք որտեղ եք միջև առեսօր։ Ռուսը ասաց ռիբա պորտիցը զգալավի։ Իմ երեխան ինչ մեղք ունի, որ 10 առարկա պակաս անց։ Տիկին Տատյանը, վերջը, ինչի հանգեցիք։ Վերջը եկանք դրան, ասացի ձեր առաջարկը, երեխեքը պետք է ստանան։ Դուք ինձ բացատրեք, եթե այդ 10 առարկա պակաս է եղել, ապա ոնց 11 թվին, 12 թվին երեխեքը նույն ուսումնական ծրագրով ստացել են դիպլոմներ։ Ինքը ինձ ինչ է ասում։ Եկեք հետ չնայենք, առաջ նայենք, այսինքն հետ նայելու այդ տեղլիկը տակը բան կա։ Ասեցի համաձայնում եկեք առաջ նայենք, մենք պատրաստ ենք ինչ-որ թեկուս այդ 10 առարկը ոնց ենք անում։ Եկեք դիստանցիոնը, ես ձեզ… Հեռակայական տարբերություններ հանձնելու սկզբունքով։ Դիստանցիոնը մեր երեխեքը, 7 երեխա գրել են դիմում, որ խնդրում ենք մեզ ընդունեք դիստանցիոն, մենք այդ 10 առարկը հանձնենք ձեզ։ Ընդ որում խոսքը գնում էր դրա մասին, որ դա անվճար է, քանի որ երեխեքը վճարել են ինչ որ պետք է, կամ չինչին գումար։ Այդտեղից գալիս է ինձ Արմեն Ալեքսեյիչը, պերիպիսկա ու նա սիդյոտ պա ինտերնետո, հա։ Ինքը գրում է, որ ձեր դիմումները հաստատվելը, հրամանը տվել ենք, հիմա ձեր երեխաները թող այդտեղ ռեգիստրացիա անցնեն, որ իրանցնեն, ահա։ Գումարը կնայեք այդտեղ ինչ կան։ Ես գումարը նայում եմ, կազմում է 23000 ռուսական ռուբլի։ Ես իրեն գրում եմ, մենք պայմանավորվել ենք սիմվոլիկ գումարի մասին խոսքը։ Դա արդեն սիմվոլիկ գումար է Ռուսաստանում։ Ահա։ Դե իրանց համար գուցե սիմվոլիկա, բայց մենք վճարել ենք ամեն ինչ եւ բան։ Ինքը ասեց, ինձ անից չի կախված, գրեք մի հատ դիմում, ոչմ գրեցի։ Տիկին Տատյան, այսինքն այսքան վճարումներից հետո դուք նորից պատրաստ եք կրկին նույն բուհի թեկուս գլխամասին վճարելու։ Չէ, ես պատրաստ չի, ես իրան գրեցի։ Մենք ուրիշ հարց է, եթե ինչ որ 100 ռուբլի ամեն առարկա, թե 500 ռուբլի սիմվոլիկ մի բան, որպես դուք էլ բանել եք, պատրաստ ենք վճարելու։ Եկանք դրան, որ 500 ռուբլի պետք է վճարենք ամեն առարկային, այսինքն 5000 ռուբլի ռուսական։ Ասենք, դե հիմա ուղարկեք երեխեքը, թող պարապեն եւ հանձնեն։ Ու իմիջալոց այդտեղ մի հատ ագավոր կա եղել, որը շատ կարեւոր էր, որ դիստանցիոն նույն ձևի երեխեքը կհանձնեն պետական նորից։ Ոնց։ Ասեց, ստեղ կա Skype-ով։ Այո։ Դուք հասկանում եք դա ինչ։ Պրոյեկտորի բարերն ա։ Ես հատուկ Տենց է եղել։ Ես ձեզ հատուկ ասում եմ,
Հատուկ ես ուզում էի տեսնել այդ թատրոնը եթե վերջանա։ Հա, լավ բեմադրություն է իրական։ Այո։ Շնորհակալություն, կարճատև դադարից հետո կշարունակենք քննարկումը։ Պարոն Մակիչյան, եթե ես չեմ սխալվում, ներկայումս Հյուսիսային համալսարանում հենց երրորդ կուրսում, հա, եթե ես չեմ սխալվում, ծով։ Չէ, ուրիշ բույս են եղել։ Ուրիշ բույս եղել են, բայց տարբերակներ եղել են, չէ՞, երբ որ տեղափոխվել են։ Այլ բույս տեղափոխվել են։ Լավ, այդ դեպքում ի՞նչ են անում, հանձնեն տարբերություններ, համեցեք։ Ես խնդրի շուրջ երկու խոսք ասեմ։ Ուրեմն արտասահմանյան բուհերի առաքելությունը այլ երկրներում, կոնկրետ մեր երկրում, դա իրենց համապատասխան համայնքի կրթության պատասխանատվությունը եւ իրականացումն է։ Բայց նախքին մեր ավանդույթների հիման վրա ռուսական նկատմամբ հավատ, վստահություն եւ այլը, այսօր մեր երիտասարդությունը շատ մեծ սխալաթույլ տալիս, որ գնում են ռուսական բուհեր, եւ ռուսական բուհերը այսօր դարձել են արտագաղթի միջոց։ Եվ թող ներող լինի պարոն Մոսիսյանը, կրթության նախ ոչ միայն լիցենզիա տալ, այլ ինչ են արել նախանցյալ տարի արտասահմանյան 4-ը բուհի տվել են 135 տեղ բանակի բրոնյա։ Բանակի բրոնյան բուհի իմիջն է բարձրացնում։ Իսկ այդ բուհերը հիմնականում կազմակերպում են մեր լավագույն երիտասարդների արտագաղթը։ Ես կոնկրետ փաստեր գիտեմ, որ եթե ընդունվում է երիտասարդ արտասահմանյան ամերիկան կամ ֆրանսիական, լավերին դեռ երկրորդ, երրորդ կուրսերից անվճարության սկզբունքով կամ ինչ-որ մի բան արտասահմանյան երկրները ուղեղների կարիք ունեն կամ այնքան ուրիշ բաներով ապահովված են, որ այսօր այդ խնդիրն է։ Պարոն Մակիչյան, քանի դեռ կառավարությունը զբաղված է այդպիսի ծրագրով, դա է։ Ոչ, կառավարությունը պիտի կանխի։ Ես դիմում եմ, ներողություն եմ խնդրում քեզ։ Մեր երիտասարդությանը, որ իրենք լուրջ վերաբերմունք դրսևորեն մասնագիտական կրթության նկատմամբ, բայց ինչ առաջարկում։ Հիմա մեր երեխեքի հարցը ի՞նչ է։ Ձեր երեխաների հարցը ասեմ որն է։ Եթե նույնիսկ պետք լի մեր հասարակական կազմակերպությունն էլ իրավական առումով կպաշտպանի իրենց շահերը, եւ մենք միջազգային դատարանի միջոցով կհասնենք նրան, որ Ռուսաստանի այդ բուհի ռեկտորը ոչ միայն իրավական պատասխանատվություն կրի, այլ նաև ֆինանսական պատասխանատվություն կրի, որ տարիներ շարունակ այս երեխաները։ Պարոն Մակիչյան, հասկանալի է, շնորհակալություն։ Տիկին Թումանյան շատ երկար լռեց, շատ երկար լսեց, նաև փիլիսոփայություն ժպտաց։ Թումանյանն էլ կարողա դատական գործին աջակցի։ Օրինակ մեր կարիք։ Պարոն Մակիչյան, ցավոք սրտի ժամանակը քիչ է, պարոնակ թույլ տվեք իսկապես խոսել գործի բուն նյութով։ Էական Տիկին Թումանյան, հանրային խորհրդում։ Պարոն Մակիչյան, մեկ վարկյան, Տիկին Թումանյան, հանրային խորհրդում ի՞նչ քննարկում է եղել։ Մենք լուծումները որոնք են։ Մենք աշխատանքային խմբով ենք քննարկել, ես հարցում եմ արել եւ նախարարությունում եւ խոսել եմ, այսպես ասած, հայցվորների հետ եւ հետաքրքրվել եմ ամբողջ նյութով։ Բանը նրանում է, որ դուք այսիկ թե ինչի եք ընտրել այդ բուհը, ես կարդացի իրենց կայքը։ Ինձ թվում է, որ եթե նորմալ վերաբերվեին այդ նյութին, ինֆորմացիային, հա, այդ բուհ գնալ չէր կարելի։ Ասեմ ինչի։ Ուրեմն այնտեղ ներկայացված էր շատ գրավիչ տարբերակներ։ 5 տարի այստեղի տարբերություն մեր բակալավրատի, 5 տարում իրանք ստանում էին կրթություն, որը որ ապահովում էին ընդհանուր մասնագիտացված ինչ-որ դիպլոմ։ Բացի դրանից այնտեղ հղում էր արվում, որ մենք չունենք ոչ գարնանային, ոչ ամառային, ոչ ձմեռային սեսիա, այսինքն ընթացքում իրանք հնարավորություն են հանձնելու քնություններ, ինչպես ես այդպես էլ չհասկացա։ Բացի դրանից այնտեղ չէր տարբերակ, օրինակ մեզ մոտ, եթե հերական ու արքան տարբերվում են տարիների ժամանակով, քանակով, այսինքն հերական շատ ավելի երկար է, արքան ավելի կարճ է ժամկետում, որովհետև այնտեղ դասընթացները կան։ Այստեղ չկա ժամկետի հարց, չկա։ Ավելին ասեմ, հերավար այդ կրթությունը նաև գրավիչ էր։ Ասենք թե հիմա հարց է առաջացել, ինչ անեն տվյալ 55 ուսանող, փաստացի սովորել է, վճարել է եւ ունի դիպլոմ։ Տվյալ պահին մեր օրենքով ոչ մի բան չունենք։ Միայն ցանկությունների մակարդակով կարող ենք դա իրականացնել։ Գոյություն ունեն երկու տեսակի պայմանագրեր մեր պետության, երկկողմանի տվյալ պետության հետ, օրինակ Լոմոնոսը, միջպետական պայմանագրերը, դրանք նախատեսում են տարբեր խնդիրներ, որոնք այս պարագայում կարող են լուծվել։ Տվյալ բուհը ունի բիզնեսի ավելի միտում,
Ասեմ ինչի, օրինակ այստեղ վերջի կետը երևի թե պայմանագիր կնքողները այդպես չեն կարդացել, վերջի կետում գրված է, որ եթե առաջանան այնպիսի իրավիճակ առաջանա անհաղթարելի պայմաններ, ապա ոչ մի կողմը ոչ մի պարտավորություն չի գրում իր վրա. Այսպիսի պայմանագիր կնքել չէր կարելի։ Ինչ է նշանակում, որ եթե հիմա փակվել է, նրանք վերջի նախադասություն է, դա կարելի էր կարդալ և պահանջել, որ եթե ես ինչ-ինչ պատճառով բուհը ընթացքում փակվում է, ինչ ենք մենք անում։ Հաջորդ հարցը նախարարը իսկապես թույլ տվեց տեղափոխություններ կատարել այստեղից, այնտեղ, այնտեղից, բայց այստեղ էլ է հարց առաջանում։ Ի տարբերություն միջին մասնագիտական մասնագիտությունների, որոնք ընդհանուր մի կետում կրթական ծրագրերը ձևավորվում են, այստեղ պրոբլեմ կա։ Պահանջում են բուհից միայն մի մասը առարկաների, որ պարտադիր լինեն, հիմնականում հումանիտար բլոկը։ Մնացած մասնագիտությունները տարբերակվում են կախված բուհից։ Ի դեպ, նույն դասիչի դեպքում, այսինքն կա մասնագիտություն, անունը մենեջմենտ, հա, կամ թեկուս ասենք թե մեր բուհի իմ ամբյոնի մասնագիտություն, համակարճային գերսեղական նախագծում։ Օրինակ իմ նշված մասնագիտությունը երեք բուհում կա։ Ես փորձեցի լինելով ամբյոնի վարիչ, պարզեմ, թե իրենք ինչ են կարդում, ինչով մենք կտարբերվենք, բայց չէ, որ նույն դասիչի տակ, ուսանող ընտրություն է անում, ինչ տարբերություն, գեղարվեստ գնա, պոլիտեխնիկ գնա, լուծումը այն է, տվյալ դեպքում, կոնկրետ հարցեր, տվյալ դեպքում, միակ լուծումը, ես ավելի շուտ երկու լուծում կա, կամ իրենք համաձայնեն շարունակեն այլ բուհերում համապատասխան ինչ-որ մի տեղ շարունակեն, դրա իրանց կպատատ մի րոպե, ավարտողներին էլ այդ դեպքում խնդրենք նախարարությանը, միայն այս դեպքի համար, դիմել համապատասխան գլխամասային մաս, ուղղակի խնդրանքով, որովհետև պարտավորություն նա չունի ենթարկելու։ Մեկ վարկյան, ես ինչքան հասկացա, տարբերակը մեկ րոպե, ես հասկացա սա։ Կամ դատական գործ։ Դե դատական գործ այսպես թե այնպես, սակայն դատական գործը ինչ լուծում, ենք ու մենք դատի տալիս։ Չէ, դատական գործը գիտենք ինչ ումն է, ասեմ, եթե Առաքելյանը գումարը վերցրել է, փաստորեն չի հանձնել գլխամասային բանին, ղեկավարությանը, նրանք պարտավոր չեն դիպլոմ տալու, չի մուծում, չի արվել, չի հաղթարվել, ճիշտ չեմ ասում։ Այսինքն մենք հիմա դատում ենք անձին և փաստացի համակարգը մտնում է արկախ։ Ճիշտ է, մեր երեխա, այստեղ բարոյա հոգեբանական բանի վրա է, եթե ասենք թե մեր քաղաքացին տուժվում է, մեր կառավարությունը պարտավոր է պաշտպանել։ Պաշտպանելու երկու ձև կա, կամ տալ դատական գործի, երեխաներին տեղափոխել այ բու, և երրորդը դիմել համապատասխան ուղղակի խնդրանքով։ Ենթադրենք տարբեր բուհերով կարողանում ենք այս 55 ուսանողին ինչ-որ մի կերպա դասավորել, նրանց բաշխել, գիտեմ, բայց ենթադրենք բաշխել վերջին կուրսերի վրա, որոնք հանձնում են տարբերություններ, հանձնում են կրկին քննությունները, որովհետև յուրաքանչյուր բուհունի իր օրենքները եւ չեն կարող են հաշվի առնել եղած գնահատականը, բայց ոչ ավելին, հա, հանձնում են եւ ավարտում են արդեն տվյալ բուհի դիպլոմը ստանալով, որը օրինական տարբերակ, ճիշտ եմ պատմում Սիսյան, հա, բայց սա լինելու է բակալավր, մենք պետք է սպեցիալիստ, այդ տեղը պրոբլեմա առաջացել, այդտեղ 5 տարի, մեզ մոտ 4 տարի, իսկ որն է դրա դեպքում, հիմա գնա նորից միակ լուծումը սովորի մինչպետական դիմում, ասենք թե մեր կառավարությունը, նախարարությունը դիմի նամակով, խնդրանքով, որ այս հարցը գլխամասային եւ նախարարությանը Ռուսաստանի այս հարցը մասնավոր դեպք որպես լուծել եւ առանց որևիցե ինչ որ ինչպես ասում են փոքր գումարի դիմաց։ Սիսյան, քայլերը կլինեն նման, և արվելա ու շարունակվում է անել։ 55 ուսանողից կարծում եմ, եթե 5 ուսանող մնացած լինի, լավ է։ Մի րոպե, լսեք։ 55 ուսանողներից քանակ փաստաթղթեր, փաստաթղթերով թիմել են նախարարություն, նախարարը միջնորդագրով ուղարկելա ոչ պետական տվյալ դեպքում եւ Ռուսիա միջազգային համալսարանում ներկապային սովորում են 15 ուսանողներ, որոնք հանձնել են պետական քննություն, 13 տարի շրջանավարտեն, ուղղակի այնտեղ նախարարի միջնորդագրով թույլ են տվել մասնակցել տվյալ տարվա ավարտական քննությունների։ Կուրսը կրկնի, հա։ Առանց կրկնելու կուրսը։ Պարոն Բաղդասարյան, տվյալ տարվա ավարտական քննություններին մասնակցելով ստանում են, եթե դրական գնահատականը ստանում են, տվյալ բույի պետական նմուշի ավարտական, բայց ոչ Ռուսաստանի։ Ես եմ գնացել։ Ասեք, կարծեք։ Անձամբ ես գնացել եմ, ռեկտորի հետ խոսացել եմ։ Նախ եւ առաջ ինքը ինձ ասեց, ես չեմ հասկանում, ինչու ինձ ուրիշ բուղեր չկան։ Այդ մեկ։ Երկրորդը ասեց, կես տարվա վարձը պիտի վճարեք։ Ասեց, չէ, մեր երեխեքը եկել են 30,000 վճարել են, ընդամենը 20,000 դիպլոմի կորոճկայի համար ու 5,500 պետական քննության եւ դիպլոմ պաշտպանելու։ Զուտ այդքան, որ
դիպլոմը ստանան։ Հիմա դուք ինձ ինչի եք ասում, ես պետք է կես տարվա վարձը վճարեմ։ Այդ եղել է հրաման, հիմա այդ հրամանը չկա, ինչ ուզում եք արեք, ինչի իմ բուղն են ուղարկում, թո ուղարկեն ուրիշ բուղեր։ Պարոն Մովսիսյան, բացատրեմ։ Դուք գնացել եք Եվրասիա համալսարան, լսեք։ Նախ դուք իրավունք չունեիք այնտեղ գնալու, որովհետև դա 1 տարի անցել է, եթե ներ նվիրա։ Ես 1 տարի առաջ եմ գնացել։ 1 տարի առաջ չէ, նոր եք գնացել, ես ճշտել եմ, 2 ուսանողներ գնացել են Եվրասիա համալսարան, պարտավոր էիք։ Դուք պարտավոր էիք, ուսանողը պարտավոր էր դիմում ներկայացնել կրթության գիտության նախարարի անունով դիմում։ Նախարարությունը ինքը պետք է ուղղորդի, ինքը միջնորդի, ոչ թե ցանկացած բումը թիմեք ընդունի։ Շատ ներեր գնացեք։ Պարտավոր եք, ես չհասկացա, նախարարությունը ի՞նչն է պարտավոր։ Եթե դիմում ներկայացնեն նախարարությունը, պարտականությունը չի սկսվում։ Շատ ներերություն, դա շատ կարևոր հանգամանք է։ Ես նախ եւ առաջ շատ շնորհակալ եմ կրթության նախարարից, որ նա ինչ-որ քայլեր արել է։ Նա պետքա ձեր մեկնի օգնի, մենք խոմ չենք եկել, ներերություն միտքս վերջացնեմ։ Եվ նա արել է ինչ-որ քայլեր։ Հիմա դուք ինձ ասում եք պարտավոր եք։ Արգելի հյուրեր, շնորհակալություն, ես լսեցի բոլորիդ, երկար լսում եմ։ Եթե կարելի է, հարցի լուծում եմ տալի։ Փորձեք, պարոն Մակիչյան։ Եթե ո՞նց է լուծված։ Ես ասեմ, նախարարությունը քննարկի հարցի լուծումը, դա ինչ է։ Դիմեք նախարարին։ Պարոն Մակիչյան, մենք դիմենք։ Ես լուծում ասեմ մի նախադասության։ Դիմենք նախարարություն, որովհետև գիտեք, սա ես ձեզ ինչ եմ ասում։ Ես առաջարկում եմ այսպեսի բան, պարոն Մակիչյան։ Ներեցեք, պարոն Բաղդասյան, մեկ վարկյան լսում եք, ինձ խնդրում եմ։ Քանի որ երկար ձեզ լսելու։ Նազիմ ջան, հարցը լուծեմ էլի մի րոպե։ Պարոն Մակիչյան, թողան ավարտական կուրսի ուսանողները հյուսիսային համալսարան, մենք 7-8 մասնակիցությունն ենք համապատասխանի, ոչ մի վճար պետք չի, ոչ քննություններին, ոչ էլ դիպլոմներին։ Ահա այսպիսի բարի դիպլոմի համար 12000 դրամ է սահմանված, դա դիպլոմի փաստաթուղթ է։ Կվճարենք դա։ Դա էլ մի օֆիցիալ հայտարարություն է։ Բոլորիդ կրթությունը միայն պարոն Մագիչյանը միտեղ հապաղեց, առաջին հերթին դիմեք կրթության գիտության նախարարին։ Եվ կրթության գիտության նախարարություն ուղղությունը համալսարան։ Նախարարը կտեսնի, որոշի քննարկում կլինի, միգուցե ուսային։ Պարոն Սիսյան, պարոն Լայն։ Այսինքն նախարարության որոշումն է, չէ՞։ Ուսային համալսարանը կներեք, ինչ իմանա տվյալ ուսանողը այդ բուհինա թե ոչ։ Փաստաթուղթ չունի։ Մենք վարկյան ներեցեք։ Իհարկե, ես նախարարը Մակիչյան ավուտ չեմ թողում, ուղարկե։ Ընկեր Մակիչյան։ Ընկեր Մակիչյան։ Հարգելի հյուրեր, հարգելի հյուրեր, իսկապես կա կարգ և կարգը նախասահմանում է այս բոլոր հարցերը, պարոն Մակիչյան, լուծել կրթության և գիտության նախարարության միջոցով։ Ես անչափ շնորհակալ եմ պարոն Մովսիսյան ձեր ներկայության համար, հասկանում եմ, որ սա հաճելի քննարկում չէր, ես էլ աշխարհի ամենահաճելի մարդի չեմ, այս կոնտեքստում, բայց իսկապես սա մի հարց է, որը հրատապ լուծում է պահանջում, մարդկանց նյարդերը արդեն քայքայվել են ամբողջությամբ։ Պարոն Մակիչյան, ես խորապես շնորհակալ եմ ձեզ, ես իսկապես մեր ամբողջ ստեղծագործական կազմում մենք հետևողական ենք լինելու, որպեսզի կրթության և գիտության նախարարության միջոցով այս ամենը ուղղորդվելով թեկուս հենց ձեր հյուսիսային համալսարան ճիշտ լուծվի այս հարցը, եւ մի փաստ, բուհը ընտրելուց առաջ ընտրեք նրա մասնագիտական որակական աստիճանը, եւ անշուշտ կրթության և նախարարության դերակատարումը շատ մեծ պետք է լինի, պարոն Մովսիսյան, որպեսզի մենք հասկանանք, որքանով է պաշտպանված այն ուսանողը, որը ընտրում է տվյալ հաստատությունը, ոչ թե շենքը, ոչ թե կառույցը, այլ բուհը որպես երևույթ, որը տալիս է նրան ապահովություն իր ապագա վաղվա օրվա համար։ Կարևոր է ոչ միայն գիտելիքը, կարևոր է նաև դիպլոմը եւ այն փաստը, որ դուք ապրելով Հայաստանի Հանրապետությունում ունեք այստեղ աշխատելու, սովորելու եւ այդ սովորածի համապատասխան դիպլոմը ստանալու լիարժեք իրավունք։ Մարդկային գործոններ, լինելու ենք հետևողական, շնորհակալություն ձեզ։